Ես հիմա գիտեք ինչ եմ հասկացել։ Կյանքը մաքրագրով չեն ապրում, անհնար է։ Սկզբում միշտ սևագիրն է, եթե իսկապես ապրում ես, սկզբում միշտ սևագիրն է։ Սևագիրը կոպիտ է, արցունքներով, անկանոն, ջնջումներով, պատռված անկյուններով, բայց հենց այնտեղ է հոգու ճշմարտությունը թաքնված։ Եվ նրանք, ովքեր չեն վախենում սևագրից, մի օր կգրեն իրենց իսկական մաքրագիր կյանքը, պարզ, մաքուր և հարազատ, իրենց սրտին հարազատ։ Կյանքը մաքրագրով չեն ապրում։ Սկզբում միշտ սևագիրն է։ Սխալներով, ցավով, փորձով, արցունքներով, բայց իրական։ Մի վախեցեք սխալներ անելուց, մի վախեցեք սխալվելուց և ամենակարևորը, մի վախեցրեք ձեր երեխաներին սխալներ անելուց։ Օգնեք նրանց, որպեսզի նրանք սխալվեն, որովհետև միայն այդպես կարող են հայտնաբերել, հասկանալ, թե որն է իրենցը, ոչ թե ձերը։ Մտածեք այս մասին։ Ես ձեզ մաղթում եմ լավ օր։